Ողջույն բոլորին, ես Աննան եմ ու այսօր միասին գնում ենք տարվա իմ առաջին վազքին։ Այս վազքը պետք է կայանար դեռ 1 ամիս առաջ, բայց քանի որ չէի տրամադրվում դուրս գալ, այսօր որոշեցի վիդեո նկարել, քանի որ վիդեո նկարելիս ինձ պարտավորված կզգամ եւ անպայման կվազեմ։ Այսօր ապրիլի 5-ը կամ 6-ը Ապրիլի 5-ն է լավ, ժամի 7:30, իրական 6:30 պետքա դուրս գայի ու արդեն դուրս էի գալիս, երբ նկատեցի, որ Apple Watch-ը զարյատկա չունի եւ նստել սպասել եմ զարյատկա վերցնի, որպեսզի ամեն ինչ շատ ճիշտ լինի։ Իդեպ այսօր ոչ միայն տարվա առաջին վազքն է, նաեւ տարվա առաջին մեքենա վարելս է, այնպես որ խնդրում եմ աղոթեք ինձ համար, որովհետեւ ես ահավոր վախենում եմ, բայց համ էլ հասկանում եմ այնքան եմ ետ վարժվել այդ ձմեռվա ցուրտ սեզոնին, համ վազելուց, համ վարելուց, որ այսօր պետք է մի քիչ կոմֆորտ զոնայից դուրս գալ, համ էլ այսօր շաբաթ առավոտյան 7:30 է, ինձ թվում է երթևեկության վիճակը օքեյ է, ես ոչինչ չեմ անի, ոչ մի վատ բան չի լինի ինձ հետ։ Իրականում ես արդեն որերորդ ամիսն եմ սպասում եմ իմ մեքենային այս նորություններից, որ մեքենա եմ գնել եւ անընդհատ սպասում եմ մեքենան գա եւ իմով դուրս գամ, որպեսզի ոնց որ պետքան էլ չվախենամ, որ ուրիշի մեքենան վնասելու եմ, բայց քանի որ մեքենաս ուշանում է, ես այսօր վարելու եմ քույրիկիս մեքենան եւ ձեզ ուզում եմ ցույց տալ մեկ բան։ Սա իմ YouTube-ի ընկերներին չեմ հասցրել ցույց տամ, այո, ես վերջապես ունեմ պրավա, սա ինձ տրվել է ավելի բարդ, քան տրվել է կյանքումս ցանկացած այլ բան, օրինակ անգամ համալսարան ընդունվել է։ Մի խոսքով, որպեսզի օրվանիցը շատ չկորի, աշխատելու եմ 1 ժամ անցկացնել լեջի մոտ, վազել, մորձվել, վերադառնալ եւ անցնել իմ շաբաթ օրվան։ Եկեք հիմա շատ չձգձգեմ էլ, քանի որ ոնց որ ես ժամանակ եմ ուզում շահել ես վարելու հետ կապված դժվարությունների հարցում։ Ոնց էին վարում, արա, լրիվ չեմ հիշում։ Հələ տեսնեմ ես կամերան կարամ ինչ-որ հարմարացնեմ։ Այս մեքենա ստեղծողները հաշվի չեն առել, որ մեքենայից օգտվելու են նաև բլոգերներ, ովքեր տանջվելու են, որ իրանց կամերաները կպցնեն ինչ-որ միտեղ, դնեն ինչ-որ միտեղ, որ չշարժվի։ Երևի ինչ-որ հարմարանքա պետք գնել, բայց լավ, գնացինք։ Այս միկրոֆոնը կարելի է պրոստը սենց անել, չէ՞։ Ոնց եմ հասկանալու հիմա հետևս մարդ կա, մարդիկ։ Ես ահավոր երազել եմ մեքենա քշել վերջին տարիներին։ Երբ որ վերջապես ես ունեմ վարորդական իրավունք, կարամ քույրիկիցս երբ ուզեմ խնդրեմ, ինչ որ վախեր են առաջացել, բայց առաջին անգամն էր, որ ես աչքերս վիրավորված կամերաս ընկավ։ Լավ, իրականում ամեն ինչ այդքան էլ վատ չի, ոնց որ թե ստացվում է վարել։ Սենց ասեմ, այս ճանապարհը մեքենայով տանում է 2 րոպե, բայց ես 2 ժամվա լարվել եմ այս ընթացքում, բայց մի 2 օր գիտեմ սենց առավոտները դուրս գամ, լրիվ վերհիշելու եմ վարել են, հենց որ ոչինչ լավ կլինի, հիմա դուրս ենք գալիս արդեն մեքենայից, ինձ հետ ասեմ ինչ եմ վերցնում վազելու գնալուց, երբ որ գալիս եմ Վարդավառի լճում վազելու, ջուր չեմ վերցնում ինձ հետ, որովհետև պուլպուլակ կա, մնում է ոնց որ տենց բանալիները, Apple Watch-ս ու հնարավորինս թեթև եմ փորձում դուրս գալ, բայց այս բուջին հիմա պետքա հանել հագիցս։ Ու իհարկե ամենակարևոր բաներից է նաև ականջակալը, առանց ականջակալների վազելու գալը անթույլատրելի է ուղղակի։ Մազերս պետք է հավաքեմ, ուղղակի այսօր նկարահանման եմ, պետք է աշխատեմ նենց հավաքել, որ չփչան, հա։ Հեսա գնանք ձեզ ցույց տամ։ Այս լեյքը իմ նախորդ վլոգում ձեզ ցույց եմ տվել, բայց ցերեկով շատ սիրուն է ու վազելու համար իդեալական է ու շատ հավես է, որ մեր տանն էլ մոտիկ է, ես էլ չեմ տանջվում, թե ուր գնամ։ Հավաքում եմ մազերս եւ պատրաստվում, որպեսզի warm-up անեմ, տաքանամ, բացեմ մկաններս։ Սա շատ կարևոր փուլ է ու առանց warm-up-ի վազելիս հնարավոր է ձեզ վնասեք, այնպես որ երբեք բաց չթողնեք։ Բացեք ու տաքացրեք մարմնի բոլոր հատվածները, սկսած գլխից, թևերից եւ իհարկե վազելիս ամենակարևորը տաքացրեք ոտքերի մկանները։
Իրականում warm-up-ը իսկապես շատ կարևոր է, քանի որ մկանները պատրաստում է աստիճանաբար բարձրացնելով մարմնի ջերմաստիճանը, ձեր մկանները ավելի ճկուն են դառնում ու պակաս ռիսկային վնասվածքների համար եւ բացի այդ ակտիվանում է նաեւ սրտի աշխատանքը, սրտամկանը նախապատրաստվում է վարժության ռիթմին, ապահովելով լավ արյան շրջանառություն։ Վերջ բացվեցի, իրականում հեռախոսս մոռացել եմ մեքենայի մեջ թողնեմ, կաղաչալարեմ հիմա տանեմ թողնեմ եւ գամ սկսենք, ժամը 8-ն եկավ համարյա 3:47-ը։ Լավ, եկեք ես տանեմ ու գամ ասեմ ինչ եմ անում։ Այսքան ժամանակ բարձում միկրոֆոնս չէի միացրել, անկապ։ Աննա ջան, դու եթե դաժան միկրոֆոն ունես, քո վիդեոների ձայնի որակը պետք է ահա որ լինի։ Այս Nike Run Club-ն է, որ համել սինխրոն է հեռախոսի հետ, այսինքն ձեր բոլոր վազքերը ձայնագրում է, դուք հետո ձեր հեռախոսով կարող եք հետևել, երբ որտեղ եք վազել, ինչքան, ինքը սենց նաև քարտեզի նման գծում է։ Հիմա ասենք մենք սկսել եւ գնանք։ Չեմ որոշել թե քանի կիլոմետր պետք է վազեմ, բայց ստեղ ոնց որ ամեն շրջանը 1 կիլոմետր է, ու եթե այսօր ես 3 շրջան էլ ուղղակի վազեմ, որպես տարվա առաջին վազք, 3-4 կիլոմետրը շատ լավ կլինի։ Շատ կարևոր է, որ վազելիս հետևենք շնչառությանը եւ շատ չխոսենք, ինչը ոնց տեսնում եք, ես չեմ անում այս վլոգում։ Նոր եմ հասկանում ինչքանին մկաններս կարոտել այս տեմպը։ Նաև հիշեք, որ վազելու դեպքում ամենադժվարը հենց ամենաառաջին վազքն է։ Հենց մի անգամ տրամադրվեք, կախվածությունը առաջանալու ու հաստատ սիրելու եք։ Այս լճում ես արդեն սենց վիզուալ ընկերների ձեռք բերել անցած տարվա վազքի շրջանում, բոլորս իրար դեմքով գիտեինք բան, հետո ընկերուհիս մի անգամ իրա ծանոթ դյադյաներից մեկին ասել է ընկերուհիս էլ է տեղ վազում, տենց ասել է այդ ընկերուհուտ մազերը, բայց կարծեմ բրյունետ էր, խիա բլոնդ, դաժե այդ կարգի ֆիքսել էր, շատ ոնց է։ Մի կիլոմետր էլ լրացավ։ Ու դեռ ամբողջ շրջանը չի լրացավ, ինչ նշանակում է շրջանից քիչ եմ 1 կիլոմետր։ 2 կիլոմետր 22 րոպե եւ 3 կիլոմետր վազելու պատճառով մի քիչ նկարելու պատճառով մի քիչ դանդաղ եմ վազում, բայց գնացինք։ Մեկ վերջին անգամ վայելում ենք այս սիրուն տեսարանը եւ ավարտում մեր 27 րոպե տևած վազքը։ Վերջ 3 շրջան ու համարյա 4 կիլոմետր վազել եմ ու իրականում այնպես չի, որ էներգիա սպառվել էր ու էլ չէի կարողանում կամ շնչակտուր էի, հասկացա, որ այդ նախորդ տարվա երկար վազքերը ոնց որ այնպես չի, որ գնացել ընկել են ջուրը, այսինքն հիմա ես հանգիստ կարայի շատ երկար վազեի, ուղղակի քանի որ տարվա առաջին վազքն է, մկաններս փակ են, որոշեցի, որ այսօր 4 կիլոմետրը հերիք է ու արդեն կսկսեմ գալ։ Իրականում անցյալ տարի որ վազում էի, չէի պատկերացնի, որ կդադարեցնեմ ձմռանը, ուղղակի սարսափելի ցուրտ էր, մութ էր ու ես հասկացա, որ լավ, կամքի ուժ ունեմ, բայց ոչ այդքան, որ դասերից առաջ առավոտը 6-ին այդ մթին ու ցրտին լմութը հեչ, որովհետև մթին օքեյ, բայց այդ ցրտին սենց ցրցրթալով գամ ու ձմռանը ջիմում էի գնում, դարոշկայի վրա քայլում, վազում, մի խոսքով փորձել եմ կոմպենսացնել, բայց իհարկե այս հաճույքը, որ դրսում հատկապես սենց բնությունը տեղ վազելիս ես ունենում, չկա ոչ մի ուրիշ տեղ, խորհուրդ եմ տալիս վազել ամեն ինչը ձեր կյանքում կլավանա վազելու հետևանքով, համ ֆիզիկական առողջությունը, համ հոգեկան առողջությունը, ձեր ինքնազգացողությունը, էներգիայի լեվելները, մի խոսքով հաստատ արժի վազել։ Իմ ամենասիրելի սպորտաձևերից է ու ես քիչ բան չեմ փորձել։ Հիմա պետք է այս նույն ճանապարհը կարողանալ անցնել ետ եւ ապահով հասնել տուն, այնպես որ մեզ good luck։ Ոնց տեսնում եք, առանց միջադեպերի հասել եմ տուն, հույս ունեմ այս վլոգով ձեզ մոտիվացրի եւ դուք եք ուզում գնալ վազելու, կապ չունի, որ ամբողջ ընթացքում միկրոֆոնս փաստորեն կպած չէր, սրան կպած էր receiver-ին ուրիշ։ Լավ, ոչինչ։ Այն որ կեսից ինձ թվացել էր միացրել եմ միկրոֆոնը, էլի չէի միացրել։ Լավ, հուսամ լսվել է։ Կարող եք ինձ հետևել նաև Instagram-ում, որովհետև այնտեղ ավելի ակտիվ եմ, որովհետև այնտեղ ավելի հեշտ է ակտիվ լինելը, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, հաջողություն։